Մենք հստակ պահանջում ենք, պատին գրված Արթուր Հերացի, կարճ կոնկրետ։ Մեր համայնքի ղեկավարը, որ ընտրվել է, ինքը ժողովուրդ այդպես է բնորոշում էլ իրեն, որ այս մարդը ինքնուրույն մարդ չի, ինքնուրույն ղեկավար չի դարձել։ Իրան թելադրողներ են, այդ պաստառի մարդիկ, ժողովուրդը հենց անմիջապես ամսի 6-ից հետո իրենց բողոքի ակցիաներն սկսել են, որ ասում են ընտրություններ անարդար են անցել։ Հիմա մենք չենք ուզում այդ համայնքի այդ թեկնածուին, ու այդպես շարունակ, բայց դրանից հետո որոշ ժամանակ անց, մինչև մայիս ամիսը, մենք ունենք մանկապարտեզի հետ կախված խնդիրներ, յուղում շատ լուրջ տարածած խնդիրներ, որևիցե գործեր չարվեցին, ու գետերի վրա նորից մեր Եղեգիս գետի ակունքում հեկեր կառուցեցին, արդեն փորձում են կառուցել, արդեն ավարտին են հասցնում, դրանք դարձան խնդիրներ, հիմնախնդիրներ, որ ժողովուրդը իրենց բողոքի ակցիաները սկսի, արդեն որ նոր կառավարություն, նոր իշխանություն, եւ մայիսի 30-ից ճանապարհը փակվել, դրանից հետո յուղ է ժամանել տարածքային կառավարման եւ զարգացման նախարար պարոն Պապիկյանը, փորձել է հարցին ինչ-որ ձեւով լուծում տալ, ու այդ լուծումն էլ իրականություն չի դարձել, եւ այդպես ժողովուրդը մինչեւ այսօր փակել են համայնքի, խոշորացված համայնքի կենտրոնը, գյուղապետարանը, համայնքապետը աշխատակազմով հիմա աշխատում է մեր Թառաթումբ վերևի գյուղերից մեկում, Թառաթումբ փոքր գյուղում, որը անթույլատրելի է, հենց կառավարության որոշմամբ խոշորացված համայնքի կենտրոն է համարվում շատին համայնքը, մարդիկ գնացել են դեղ անօրինական ձևով աշխատում են, բայց իրենց աշխատասենյակը, այդ ամբողջ համակարգիչը, ինչ որ անհրաժեշտ է համայնքապետարանին աշխատելու համար, մնացել են այստեղ։ Մենք հենց ժողովուրդը դեմ ա եղել այդ խոշորացմանը, բայց մեր կարծիքը ոչ մեկը ժամանակին չի լսել, առանց մեզ հարց փորձանելու, մեզանից հարցնելու, համայնքը խոշորացրեցին։ Խոշորացում մարդիկ հասկանում էին, առավելին ժամանակ նենց են պատկերացրել, խոշորացում բառից բուն իմաստով, ասենք չեն այդ աշխարհագրական դիրքը նկատի ունենալով, ասենք այդ յուղերի իրար մոտիկ լինելը, այս ամբողջը կարևոր բաներ էր, որ մարդիկ հենց խոշոր, ինչքան շատ յուղ կպցնեն իրար, դառնան այդ խոշոր համայնք, ու այդպես խոշորացրեցին, որը մեր այս թևետ ձորի յուղերը, վեցի յուղ, Արտաբունք, Եղեգիս, Հորբատեղ, այդ Գողթանիկ, Վարդահովիտ, այդ յուղերը կարելի էր առանցին շատին, մի հատ առանցին խոշոր համայնք ստեղծել, եթե մարդկանց այդ հաշվի առնեին, կարծիքի այն ժամանակ քննարկումներ լինեն։ Այն կողմի այդ Սալլի, Հորս, Քարագլուխ, Թառաթում, Բաղնջազորի յուղերն էլ առանցին այդ փոքր խոշորացված համայնքներ հավաքեցին, ու այսօր չի արդարացնում, փաստացի չի արդարացնում։ Ներքին տրանսպորտ չկա։ Որևիցե, ի՞նչ ներքին, բացի ներքին տրանսպորտ, ներքին տրանսպորտ չկա, այդ յուղեն իրարից հեռու են, ասենք կապ չկա բացարձակապես, որևիցե մի միջոցառում այդ յուղերին կապող այտենց բաներ չի կատարվել, մի մանկապարտեզ էլ, որ պիտի կապվեր, ես մեր խոշորացված համայնք ունենալ մի խոշոր ծրագիր մանկապարտեզ, որ այդ հարևան յուղերի երեխաներն էլ գային մանկապարտեզ, կառավարության որոշումով, նախկին կառավարության շենքը հատկացվել է, 16 միլիոն դրամ գումար է հատկացվել, ծախսվել, ու դրանից հետո մոռացվավ գնաց, ու մինչև այսօր էլ դարձել է, դա էլ դարձել է հիմնական խնդիրներից մեկը, որ ժողովուրդը ընդվզում է իրենց բողոքի ակցիան անում, ու այս գործող համայնքի ղեկավարը որպես համայնքի ղեկավար չի աշխատում, բառացի չի աշխատում, ուրիշ ասելու, ավելացնելու բան չեմ կարող ասել այս մարդու մասին։ Տիգրան Եղոյան, ֆերմեր, ես այս տարածքի բնակիչ չեմ, բայց մոտ արդեն 7-8 տարի ես տարածաշրջանում եմ, 2015 թվականի նոյեմբերի 16-ից առաջին անգամ լրատվամիջոցներով հանդես եմ եկել հեկերի դեմ, մասնավորապես Եղեգիս Կիրճում առկա այս վայրագությունները, որ կատարվում են, եւ առաջին անգամ ես բարձրաձայնել եմ հարցեր կոնկրետ բուն սեփականատերերի մասին, որից հետո տեղի ունեցել իմ հանդեպ ձերբակալություններ, եւ առիթը չկորցնելով հենց այս պահին նորից ներգրավում եմ այդ հեկերի սեփականատերերին. Պաշտպանության բանակի նախկին գեներալ Հովիկ Օհանյան, Վարդևան Գրիգորյան, Բարգավաճ Հայաստանից Գագիկ Ծառուգյանի հուսակության ներկայացուցիչ, նախկին քննչական կոմիտեի ուրեմն նախագահ Հոսեփյան, որ իր որդու անունով է Նարեկ Հոսեփյան, Երևան քաղաքի ավագանու անդամ Նայրան, այս տարածաշրջանից ընտրված Բարգավաճ Հայաստան հուսակության պատգամավոր Սերգեյ Բաքրաձյանը, որը վաճառել է այդ հեքը,
Կոկոբելյան, այո, Վայոց Ձորի թեմի առաջնորդ, բազմաթիվ անգամ ասել եմ, Սրպապիրց, Աբրահամ Սրպազանը, վնաս են հասցնում էկոլոգիային, վնաս են հասցնում գյուղին, վնաս են հասցնում կենտանական աշխարհին եւ չորացած անտառին։ Որևիցե քայլ չկա։ Հիմի մեզ մարսպետ է նշանակել, Բարգավաճ Հայաստան կուսակցությունից մարսպետ, որը տեղում չի։ Առիթից օգտվելով, մենք արդեն ես նամակ եմ ուղարկել, սպասում ենք վարչապետի պատասխանին։ Ակցիան գնալու է մինչև Երևան, ստորագրահավաքները կազմակերպելով։ Մենք գնալու ենք մինչև ճարատեսը վերաբնակեցվի, որից հետո այս համայնքում պետք է տեղի ունենան նոր արտաշ ազատ թափանցիկ ընտրություններ, որովհետև այս ընտրությունները, խնդրեմ ես, փայատերերը որ կան, սրանք են օլիգարխներն են, որ տարբեր միջոցներով փորձեցին եւ այս ընտրությունները իրենց ուղղության վրա տարան։ Հիմի ով կլինի հաջորդ թեգնացուն, սա թող ժողովուրդ ընտրի։ Մեկ անգամ եւս հորդորում եմ մեր պետական չինովնիկներին, մարսպետ կոչվածին, եթե Բարգավաճ Հայաստանը, որ այստեղ իր բարերար, չգիտեմ, անձի պաշտամունք համարվող այդ Գագիկ Ծառուկյան կոչվածը, որ գալիս էր այստեղ որսագողությամբ էր զբաղվում, հիմա էլ արդեն հայտարարություններով հանդես է գալիս տարբեր իր կուսակցությունների կողմից, Վահեն Ֆլաջյանն է փորձում այստեղ հեք կառուցել եւ այլ եւ այլ, չի լինելու այդ բանը։ Միևնույնն է, մինչև վերջը ժողովուրդը գնալու է, ժողովուրդը հոգնել է անօրենությունից։ Եթե գյուղապետ կա, գյուղապետին դիմում ես հեքերի համար, ասում ես, գիտես ինչ, ես չեմ կարող, վայ, ասում ես, մեր գեներալը, ասում ես, եթե ինքը չլներ, այդ ծաղկին ծաղկում չէ լինի, ի՞նչ ծաղիկ ծաղկունք, գետը ցամակեցրել է։ Այս տարածքում ժամանակին այգիներ էր, Ծիրանի այգիներ, ստեղից, այս ներքևից սկսում են միջև վերջ, հիմա ջրի պատճառով այգիները չորացել են, տեսնում եք այս վիճակը։ Ուրեմն շատինի հենց սկզբում պլատինա կոչվածն է, էս, որտեղ ջուրը հավաքվում է, եւ այստեղից խողովակներով գնում է հանրապետության նախկին նախագահ Սերժ Սարգսյանի եղբայր Սաշի կոչված Գորենու հեքը, հա, խնդրեմ, խողովակը այն ուղության վրա է, կարող եք ֆիքսել։ Հիմա մենք իջնենք իր հեքը, այստեղ հավաքվում է այս ջուրը, որից հետո արդեն խողովակների մեջ մտնելով գնում է։ Հիմա մի 200 մետր ներքև որ իջնենք, տեսնենք, որ արդեն ջուրը լրիվ ցամաք վիճակում է։ Սա է խնդիրը։ Հիմա եթե Էրիկ Գրիգորյանին ես 3 անգամ խոսել եմ իր հետ, բացատրել եմ, այդ մարդը բացատրում է, որ գիտեք ինչ, մարդիկ ներդրում են կատարել։ Ինչ ներդրում, այ բարեկամ, եթե սա անօրեն գործողություն է, սա հակասահմանադրական է, մարդու սահմանադրության կենսական ջրի խնդիրն է, որ այսօր ջուրը ցամաքեցնում են, բնությունն է չորանում, ինչի մասին է խոսքը։